Էսսարնիմն է, էսսարնիմն է, ապրելով Երևան քաղաքում այս տողերը վերհիշելու առիթներ հաճախ ես ունենում։ Քաղաքը կտոր-կտոր սեփականաշնորվում է կամ վարձակալության տրվում։ Բանուկ փողոցներ, այգիներ, լճի ափեր, իսկ մենք դրա տերերը միշտ ճշգոհում ենք, բայց լուրում ունջ հանձնում։ Մեր հերթական էքսպերիմենտով որոշեցինք ստուգել, որքանով են զգոն մեր համակարգախացիները եւ պատրաստ պայքարելու։ Որպես փորձարկումն անցկացնելու վայր ընտրեցինք ամրանը արդիական մի վայր՝ Հրազդանի կիրճը։ Ընտրվեց Սարեր ձորեր սեփականաշնորհողների հավաքական մի կերպար՝ Ոմն պարոն Բախտիկյան։ Այսուհետ նա է այստեղի սեփականատերը։ Եվ դուք կամ պետք է լքեք այս տարածքը, կամ գումար վճարեք լողանալու համար։ Մեր լրագրողի համար ևս մի հավաքական կերպար կերտեցինք։ Նա պարոն Բախտիկյանի քարտուղարուհին է։ Մեկնով հանգստացողներին զայրացնելու նպատակ չունի, դեռ ավելին, նրանց կողմնակիցն է։ Պարզապես վախենում է դիրքորոշում հայտնել։ Ես հայր եւ որդի Բախտիկյաններ կազմակերպությունից եմ, դա ռեստորանային ցանց է։ Եվ այս տարածքը պարոն Բախտիկյանը գներ է եւ սեփականաշնորհել։ Ու այսուհետեւ այստեղ լինելու համար պետք է գումար վճարեք։ Հանգստացողները սկսեցին շուտափուճ պլաններ մշակել պարոն Բախտիկյանի հետ անձամբ ծանոթանալու համար։ Այդ պարոն Բախտիկյանին ասեք, եթե մի անգամ հանդիպում եք ցանկանում այս հանգստացողների հետ, քեզ նման մի զի աշխնագի թողարկի։ Թողին կգաստեք, մեր այդ հարցերը գլուխ։ Ես իր քարտուղարն եմ ուղարկել։ Ինչպես քարտուղարում ես։ Ու քարտուղարես գործեր նրա, բայց համանման ձեր որ նա ուղարկել է, որ մենք իրան փոխտանք, դա թո մորանա։ Դուք համարը տվեք, ես զանգել։ Չեմ կարող կներեք։ Փորձեցին ճշտել, ինքնակոչ չի արդյոք Բախտիկյանը, եւ եթե սեփականաշնորհում նորինական բնույթ է գրում, նրանք կդիմեն ավելի կոշտ միջոցների։ Համատես մարդիկ կորցնելու բան չո։ Մենք լիմոն կարենք դերից կարենք դերեն իր փոշակի փողով։ Գնացեք այնտեղ լիքը թողքա սարկել են, գնացեք այնտեղ նստեք հաց կերեք, վերևը նստեք հաց կերեք։ Էս մի հատիկն է մնաց, ժողովուրդը ձերս էլ ուզում խլեն։ Գնա ասա գլուխդ կջարդենք են գետի մեջ։ Ուրիշ բան մի ասա, ասա մի հատ պատարած գլուխդ կջարդենք։ Իդեպ նրանք կոտրեցին այն կարծրատիպը, որ հանրային տարածքներն անտելության են մատնված։ Ընդհակառակը, այս հանրային վայրը մնացել էր բնությանը ներդաշնակ ու հանգստացողներին հարազատ մի վայր։ Պետք է սեփականաշնորհ ժողովուրդը ինքը տիրություն անում։ Մի հատ տեղնա, որ սովորական մարդը թոշակառուն, որը 7000 դրամ աստանում, որը որ իրա վարձը մուծում է 100 դոլարի չափ, բնականի, չգիտենք որտեղից։ Ուզում եք անես դիստեղ մի հատ թրջվի, մի հատ արև եկալի, ոչ չնչի։ Էդ էլ ուզում խլեն։ Այսինքն մենք ենք ցարքեր։ Մեր ուժերով, մեր գումարով, որ մեր ապագա ծերունդը մի քիչ առողջ լինի։ Էս ծառը չի կարելի կտրել։ Սա չի կարելի կտրել, նրան ձերտալ չի կարելի։ Եթե ցարքը ծառը պիտի կտրես, ռեստորանը ցարքը համալիր, ասենք պիտի կտրենք էս ծառը։ Մի ծառ չի կարելի կտրել, մի ծառը Իրանից ինձանից թանկ է այս երեների համար։ Մեր նկարահանող խումբը դուրս եկավ թաքստոցից, փորձեց պարզել ինչ է կատարվում։ Կասկածներ չհարուցելու համար նշեցինք, որ տարածքում մեկ այլ նկարահանում էինք իրականացնում։ Այս հրամի մազը իմ Բախտիկյանի, Քշտիկյանի, ինչի հետ չեմ փոխի։ Սա պատճառով չնա, սա սրամ։ Մեր ձերունդը ներկա։ Մենք արդեն բրձել ենք։ Եթե մեր այս պետությունը, որի համար մենք պայքարել ենք, մոռացես, դա էլ դի մեր ձեռից առնի, ուրեմն մենք իրավունք ունենք այս երկրի պետագաբրելու, իրավունք ունենք այս պետության քաղաքացի համարվելու, եթե մենք էլեմենտար այսքան իրավունք չունենք։ Էս բալիկին նա, նա պիտի լինի իրանը։ Իմը չէ, ես պետ չի, իմ ձեռից առնելի մարել են, լավ են արել, կարացել են, շնորհքով տղա արել, բայց սրանը չեմ փոխում։ Որովհետև բոլորը ձեր փորը, ձեր փորան համար կյանքը պիտի տաս։ Այո, կան մարդիկ, ովքեր ստվերում դժգոհում են իրականությունից, հայհոյում անորեն երկիրը, բայց մեր կողքին ապրում են նաև նրանց պես մարդիկ, շիտակ ու բարի, բայց հարկ եղած դեպքում զայրաց կոտ պատրաստ պաշտպանելու իրենց ու մեր շահերը։ Լսեցիք Բախտիկյաններ, նման հակագործունեությունը շարունակելու դեպքում հնարավոր է դուք շատ շուտով դառնաք Բախտիկյաններ։ Այ դա արդեն աքսիոմա է, դեպուտ է ասում։ Աքսիոմա, ավելացնելու ոչինչ չկա։ Վերաիմաստավորելով հայտին խոսքերը ասեմ. Կեսարինը կեսարին, ժողովրդինը մի էլ փորձեք սեփականաշնորհել։